United States and the current US. If you are talking about Christianity, then defend Christians even when it's geopolitically inconvenient. If you are talking about real peace, make sure that justice is among it. Freedom! Բաքու ձեր այցի շրջանակներում պետք է բարձրացվի հայ գերիների խնդիրը և ունենանք արդարացի լուծում։ Միևնույնն է, մեր խնդիրները լուծելու ենք մենք, և առաջիկա խորհրդարանական ընտրությունները շատ լավ հնարավորություն են, որպեսզի Հայաստանի քաղաքացիները իրենց վճռական ոչը ասեն. Ազատություն! Ազատություն!